Երևանի առաջին հյուրանոցի օվալաձև այս սրահի պատերը հարուստ են պատմական հուշերով։ Անցած դարի 30-ականներին այս սենյակում էր ապրում ու ստեղծագործում Եղիշե Չարենցը, վերևի հարկում էր տեղակայված հանրային ռադիոն, որտեղ դաշնամուր էր նվագում Աղասիմ Մեսրոպյանը։ Նա շատ հաճախ գնում էր ռադիոյի սրահներում, նստում էր լսելու համար Աղավնի Մեսրոպյանի օրինակի համար նվագը։ Ավետիք Իսահակյան, Փանոս Թերլեմեզյան, Վահրամ Փափազյան, Գուրգեն Մահարի, Երևանը լի էր հանճարեղ ու հռչակավոր կենվորներով։ Այն մայրաքաղաքի Genius Lock-ին էր, տեղի ոգին, որի շունչը զգացվում է առայսօր։ Այս հյուրանոցը կարելի անվանել Երևանի և ինչ-որ չափով նաև Հայաստանի 20-րդ դարի պատմության հայելի։ Մայրաքաղաքի առաջին հյուրատունը շահագործման հանձնվեց 1928 թվականին։ 4-հարկանի շենքը այն ժամանակվա Երևանի համար իսկական երկնաքեր էր։ Վարդան Կարապետյանը 2 տարի փնտրել ու արխիվներից վերհանել է Երևանի ամենաերևանյան ու անհայտ պատմությունները։ Դրանք ամփոփվել են Grand Hotel Երևան պատկերագրքում։ Միշտ զգացել եմ, որ այս հյուրանոցում կա ինչ-որ մի բան, որ չկա մյուս հյուրանոցներում։ Այդ մթնոլորտը, այդ պատմական շունչը, որը կարողացանք իրականության մեջ ավելի հստակ և կոնկրետ բացահայտել արխիվային ուսումնասիրությունների շնորհիվ։ Երևանը երկար ու դժվար պատմաքաղաքական ճանապարհ է անցել, տարբեր ժամանակներում տարբեր անվանումներ ունեցել, բայց երբեք չի կորցրել հյուրընկալությունը։ 1998 թվականից քաղաքի առաջին հյուրանոցը գտնվում է իտալական Ռենկո ընկերության կառավարման ներքո։ Հյուրանոցային մագնատը Եվրոպայում ու գրեթե ամբողջ աշխարհում 25 տարի է հյուրատների մեծ ցանցի կառավարիչը։ Ջովանի Ռուբինիի համար, սակայն, Երևանը առանձնահատուկ է պատմական նշանակությամբ ու ոգով։ Առաջին անգամ, երբ տեսա Երևանը, սիրահարվեցի շենքի ֆասադին։ Վարդանի պատրաստած գիրքը կարդալուց հետո ոչ ոք չի կարող անտարբեր մնալ Երևանի այս բացառիկ կառույցի նկատմամբ։ Երևանի առաջին հյուրանոցի մասին պատմող գիրքը ուղարկվել է գրադարաններ, շուտով այն կհայտնվի նաև գրախանութներում։ Անի Հակոբյան, Խաչատուրի, ՍԱՅԱՆ ժամը լրատվական։